Ողջույն սիրելի բարեկամներ։ Ցավոք ոչ միշտ է հաջողվում ճիշտ եւ որակյալ սնունդ օգտագործել։ Իսկ ամենավատը այն է, որ շլակները եւ տոքսինները աղիներում հավաքվելու հատկություն ունեն, որի պատճառով դժում է օրգանիզմը։ Դեռեւս հին հույն իմաստունները ասում էին, մենք այն ենք, ինչ ուտում ենք։ Եվ իսկապես, մարդու առողջությունը ուղիղ կապ ունի սննդակարգի հետ։ Իտնականների վերջին հետազոտությունները ցույց են տվել, որ հիվանդությունների մինչև 90% օրգանիզմում շլակների կուտակման հետ է վանկ։ Օրգանիզմի առողջությունը կախված է աղիների աշխատանքից եւ նրանց վիճակից։ Հաճախ մեր սննդակարգի մեջ այնպիսի մթերքներ են ներառում, որոնք չեն մարսվում եւ կուտակվում են աղիքներում։ Այս կուտակումների արցունքում օրգանիզմուն տեղի ունենում թոքսիների արտազատում։ Լարթի լեգապարքի եւ շատ մաշկային հիվանդություններ առաջանում են աղիների ոչ առողջ վիճակից։ Ստամոքսի ցավերը եւ փորկապությունը vat մարսողության նշան են։ Սակայն մեզանից քչերը երբևէ կմտածեին, որ հոգնածությունը եւ գլխացավը կարող են ուղղակիորեն կապված լինել մարսողական համակարգի սխալ աշխատանքի հետ։ Երբեմն մարդիկ փորձում են, են բujել գլխացավը չմտածելով, որ աննաժեշտ է մաքրել աղիները։ Աղիները մակրելու նախանշաններից են եթե ունեք էներգիայի պակաս, քրոնիկ հոգնածություն, գլխացավ, դյուրագրգռություն, ախորժակի փոփոխություն, քորկապություն։ Այդ նախանշանները կապված են թունավոր ավելցուկների հետ, որոնք լորձը եւ բակտերիաները թողնում են հաստաղիկում եւ արցունքում դրանք անցնում են արյան մեջ։ Աղիների անկանոն դատարկումը նույնպես հանգեցնում է սննդարար նյութերի կլանման նվազեցմանը, ինչն էլ ավելի շատ առողջական խնդիրներ է առաջացնում։ Կան բնական միջոցներ եւ մթերքներ, որոնք կարող են օրգանիզմից հեռացնել թունավոր նյութերը։ Օրինակ, այս խառնուրդը խորուրթ է տրվում օրական 3 անգամ ընդունել արտանանալու ալմիճապես հետո, թեթև ճաշից հետո եւ մնացած օրվա ընթացքում։ Անդրաժեշտը խմել նաև 6-ից 8 բաժակ սենյակային ջերմաստիճանի ջուր։ Փորձագետների կարծիքով մակնման այս ցուցը կարելի է անել մեկ օր կամ առավելագույնը մեկ շաբաթ։ Հաստաղի մակրում՝ բաղադրատոմսը. 1/4 բաժակ խնձորի 100%-անոց մակուր օրգանական հյութ, օգնում է պահպանել օպտիմալ առողջությունը։ 2 ճաշի գդալ կիտրոնի թանք համացյուտ, հզոր հակաօքսիդանտ որը արագացնում է թունազերծումը եւ կարգավորում է մարսողությունը 1 թեյի գդալ կոճապղպեղի հյութ փկացությունը նվազեցնելու եւ հաստաղին թունավոր նյութերից ազատելու համար 1/4 թեյի գդալ ծովի աղ եւս 1 բաղադրիչ որը նպաստում է հաստաղի թունազերծմանը 1/4 բաժակ մակուր տաք ջուր բաժակով ջրին ավելացնել ծովի աղը եւ խառնել Այն հետև ավելացնել հյութերը, լավ խառնել եւ վայելել։ Հակացուցումներ. շաքարային դիաբետ ունեցող մարդիկ չպետք է օգտվեն այս բաղադրատոմսից։ Հյութերում առկա շաքարავազի պատճառով։ Ինչպես նաեւ հղիները ալերգիա ունեցող մարդիկ եւ նրանք, ովքեր դեղեր են ընդունում։ Մաքրման օքուտը առողջության համար։ Հերացնում է օրգանիզմում ճարպաթթուների ավելցուկը, օգնում է հավասարակշռել հորմոնները նվազեցնում է անհանգստությունը եւ հոգնածությունը կարգավորում է քունը այս բաղադրատոմսը որը մաքրում է օրգանիզմը շլակներից եւ տոքսիններից այսպիսին է մեկ բաժակ ջուր մեկ ճաշի գդալ խնձորի քացախ մեկ ճաշի գդալ մեղր պատրաստման եղանակը խառնեք բոլոր բաղադրիչները այդ ըմպելիքը խմեք սոված փորին օրվա մեջ ցանկացած ժամին Եթե չեք նախաճաշում, ապա լավ կլինի այն խմեք արավոտյան։ Իսկ եթե չեք ուտում վեցից հետո, ապա օգտագործեք այն քնելուց առաջ։ Աղիների մաքրման գործընթացը տևում է 3 շաբաթ։ Իսկ հիմա ձեզ ներկայացնեմ մթերքներ, որոնք կարող են մաքրել աղիները։ Սրանք եւ հասանելի են, եւ անվտանգ։ Մտածեք ձեր առողջության մասին եւ հենց այս պահին մեկ բաժակ ջուր խմեք։ Ջուր Հավաքանած աճապ ջուր խմելը եւ օրգանիզմի ջրային հավասարակշռությունը պահպանելը մարսողությունը կարգավորելու ամենապարզ միջոցներից մեկն է։ Հաստաղիկի մակնման համար խորհուրդ է տրվում օրական խմել 6-ից 8 բաժակ գոլ ջուր։ Ինչպես նաեւ ավելի շատ օգտագործել ջրի բարձր ճարունակություն ունեցող մրգեր եւ բանջարեղեն, ինչպիսիք են դոլիկը, ծմերուկը եւ այլն։ Ալոե Ալոե յութը կամ եկ կամ մանդրացրեք բլենդերով ամբողջ օրվա ընթացքում խմեք քիչ քանակությամբ այս միջոցը կմակրի աղիքները լավացնելով դրա միկրոֆլորան դդմի սերմեր դդմի սերմերը պարունակում են ցինկ օգտակար օմեգա 3 ճարպաթթուներ եւ հակաօքսիդանտներ շիլաների եւ աղցանների մեջ ավելացրեք դդմի սերմերը եւ օգտակար համեղ սնունդ կստանաք լուսական թեյեր Բուսական ոգոշ թեյեր կարող են ճարել լավել մարսողությունը։ Լուծողական ազդեցություն ունեցող թեյերը, ինչպիսիք են aloe-ից, yezan-ից, lezriz-ից, տուխտից ստացված տարբերակները, կարող են օգնել փորկապության դեպքում։ Կոճապղպեղ։ Կոճապղպեղը խթանում է մարսողությունը, այն կարելի է ավելացնել հյութերին թեյերին կամ ուտել առանձին։ Կոճապղպեղին նաև անվանում են իմբիջ։ Իդեպ կոճապղպեղի թեմայով կատեսանյութ այս ալիքում հղումը կտեղադրեմ մեկնաբանության մեջ կարող եք դիտել եւ ծանոթանալ Օրական 1-2 անգամ կարող եք օգտագործել մեկ թեյ գթալ կոճապղպեղի հյութը նույնքան մեղրի եւ գոլ ջրի խառնուրդը աղիքները մաքրելու լավ միջոց է որոշ ժամանակ խացած մնալը որի ընթացքում երիկամները եւ լյարդը կհասցնեն դուրս բերել օրգանիզմից վտանգավոր նյութերը Այժմանակը հատվածում կարող եք ջուր թար մրգային եւ բանջարեղենային հյութեր խմել, մակերմն գործ ընդothiaz արագացնելու եւ քաղցը մի փոքր հագեցնելու համար։ Բազուկ։ Թե այմեջ ավելացրեք բազուկ կամ parzapes օկտագործեք այն մանրացրած վիճակում։ Սա ձեզ կպաշտպանի վնասակար բակտերիաներից եւ քաղացնի օրգանիզմում նյութափոխանակությունը։ Պրոբիոտիկներ։ Պրոբիոտիկները օգնում են մաքրել հաստ աղիքը եւ հարստացնել աղիները օգտակար բակտերիաներով։ Յոգուրտը, խնձորի քացախը, թթու վարունգը եւ ֆերմենտացված այլ մթերքները լավ պրոբիոտիկներ են համարվում։ Կիտրոնի ջուր եւ մեղր։ Խառնեք կիտրոնի թարմ հյութը 1 թեյի գդալ մեղրը եւ մի փոքր ծաղը գոլջերի հետ եւ խմեք առավոտյան քաղցած փորին։ Հյութեր եւ սմուզիներ։ Մշկերի ձև բանջարեղենից որոշ տեսակներից ստացված թանյութերը եւ սմուզիները լավ օգնում են աղիները մաքրելու հարցում։ Օրինակ կարող եք ընտրել խնձորի, կիտրոնի, ալոեի համադրությունը։ Դրանք նաեւ օրգանիզմը հարստացնում են օգտակար սննդանյութերով։ Սիրելի բարեկամներ, աղիների մաքրման վերաբերյալ որոշումը համաձայնեցրեք ծեր բժշկի հետ, քանի որ կան մի շարք աղիքային հիվանդություններ եւ խնդիրներ։ Որոնց դեպքում հիշալ մթեկներից որոշների հետ կապված կարող են լինել հակացություններ։ Հետևեք ձեր առողջությանը, կարևոր է որ ձեր բոլոր օրգանները ճիշտ աշխատեն։ Այդ դեպքում ոչ մի վտանգավոր հիվանդություն Ձեզ չի սպառնա։ Չմոռանաք նաև բաժանորթագրվել ալիքին և սեղմել զանգակի վրա ընտրելով բոլոր ծանոթությունները։ Նաև չմոռանաք հավանել այս տեսանյութը։